Ո՞վ էր լավ ղեկավար՝ Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, թե Նիկոլ Փաշինյանը։ Բոլորն էլ լավ են։ Չգիտեմ։ Ռոբերտ Քոչարյանը։ Նորից նրան կընտրեիք։ Հա։ Այդ ամենավերջի անունը ինձ մոտ մի տվեք։ Նրա ղեկավարը Լևոն Տեր-Պետրոսյանն է։ Իրանց կանայք էլ հայ չեն ու մեկը մյուսի մորաքրոջ աղջիկներն են։ Իսկ ձեր համար ո՞վ էր լավ ղեկավար։ Քոչարյանը Լևոնից որ հետո եկավ, մենք լույս տեսանք։ Լևոնի ժամանակ 2 ժամ էր լույսը։ Ոչ մեկը։ Հարգում ենք։ Ով կլինի, հարգում ենք։ Կանաբար ոչ մեկը։ Ոչ մեկը։ Չունենք, ընդհանրապես չունենք մենք ղեկավար։ Ոչ մեկը։ Մեկը, դրանց ծաղին ռադարը։ Ոչ մեկը։ Ամենը լավն են, վատը չկա։ Փաշինյանի անունը չտաք, խնդրում եմ։ Արդեն զզվանք եմ ապրում Նիկոլ Փաշինյանի անունը լսելուց, ներվայնանում եմ։ Որ սաղի օրոք էլ նույնն է, ոչ մի բան չի փոխել։ Աշխատավոր ժողովրդի համար ոչ մի բան չի փոխել, ընդհակառակը, վատանով վատ գնում է վատը դեպի։ Հետ են գնում դեպի վատը, լավ բան չենք տեսնում։ Ոչ մեկ լավը չէր ձեր համար։ Ոչ մեկ, ոչ մեկ։ Ոչ մեկ։ Եթե ընտրություններ լինեն, ում կընտրեիք։ Ոչ մեկին։ Ինձ համար ներկայ ղեկավարը նորմալ է, համարում եմ։ Եթե ընտրություններ լինեն, ում կընտրեք։ Էլի իրան կընտրեմ։ Նիկոլը չի։ Մեկը, ոչ էլ Նիկոլը, ոչ մեկը լավը չեն, ազիզ ջան։ Իսկ եթե ընտրություններ լինեն, ում կընտրեք։ Չգիտեմ, չեմ իմանում հələ, հələ չեմ կողմնորոշվել էլի։ Մեր Լևոնը ոնց որ Փաշինյանին ես չեմ տեսնում ղեկավար։ Եթե ընտրություններ լինեն, ում կընտրեիք։ Ես Լևոնին։